Նախարար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն, մեծարգով Վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը նախագծում ներառված է ուսուցիչների կամավոր ատեստավորման արդյունքում դրույքաչափի փոփոխության հարցը, ինչպես գիտեք 2021 թվականին առաջին անգամ իրագործվեց այդ գործընթացը, ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացը 7 առարկաների գծով, 7-ից 12-րդ դասարաններում դասավանդող ուսուցիչների համար, ինչի արդյունքում ուսուցիչների աշխատավարձը կարող էր բարձրանալ 30-ից մինչև 50% կախված ատեստավորման ընթացքում ցուցաբերած արդյունքից, 70-ից մինչև 100% արդյունքի դեպքում 30-40-50% համապատասխանաբար ավելացում կլիներ։ Այնուհետև մեր քաղաքականությունը այնպիսի կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափի փոփոխություն տեղի ունենա, որովհետև նույնիսկ այդ 50% ավելացման պարագայում, եթե միջին աշխատավարձ ուսուցչի 125 000 դրամ է, ապա 50% ավելացումը եվս չէր ապահովում մրցակցային և այսպես գրավիչ աշխատավարձ ունենալու փաստը, և առաջացավ դրույքաչափի փոփոխության մասին գաղափարը, և համապատասխան փոփոխություն արվեց օրենքում, այս մարտի 3-ին ազգային ժողովում կատարվեց օրենքում, հանրակրթության մասին օրենքում համապատասխան փոփոխություն, և այժմ մենք առաջարկում ենք հետևյալը. Կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափը դառնում է 200 000 դրամ, և բնականաբար ատեստավորում անցած ուսուցիչները ևս կստանան 30-ից մինչև 50% ավելավճար, և տեսականորեն և պրակտիկորեն ուսուցիչը կարող է ստանալ մինչև 400 000 դրամ աշխատավարձ ատեստավորում անցած ուսուցիչը, մեկ դրույքով աշխատող ուսուցիչը 50% ատեստավորման արդյունքում, եթե բարձրանա աշխատավարձը, 300 000 դրամ կդառնա, և իհարկե մենք ունենք նաև տարակարգերի միջոցով աշխատավարձի ավելացման հնարավորություն, այնտեղ ևս մինչև 50% կարող է բարձրանալ, եթե դրույքաչափը վերցնում են 200 000 դրամ, ևս 50%, և կարող է դառնալ 400 000 դրամ աշխատավարձ։ Իդեպ ասեմ, այս ամենը արվում է, իհարկե գերագույն նպատակը ունենալ որակյալ ուսուցչական կազմ, սակայն միայն այս ձևով չի, որ մենք որակը խրախուսում ենք, մենք նաև օրինակ չզեկուցվող հարցերում մենք ունենք 23-րդ հարցը, նաև ուսուցիչների վերապատրաստման հետ կապված հարցեր։ Նախորդ տարի առաջին անգամ ուսուցիչները ունեին հնարավորություն վերապատրաստվել նախարարության կողմից, լիազոր մարմնի կողմից երաշխավորված տարբեր կազմակերպություններում, ովքեր առաջարկում են վերապատրաստման ծրագրեր, և թե որտեղ անցնեն վերապատրաստումը, դա ընտրում էր ուսուցիչը, և այդ մեկ տարվա գործնության ընթացքում մենք նկատել ենք որոշ այսպես բարելավման կարիք այդ համակարգում, և 23-րդ հարցով չզեկուցվող այնտեղ ևս մենք անում ենք որոշակի փոփոխություններ կատարելագործելու համար ուսուցիչների վերապատրաստման գործընթացը։ Առաջարկում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, չափազանց կարևոր հարց ենք քննարկում 2018 թվականից ի վեր կրթության ոլորտի, հանրակրթության ոլորտի բարեփոխումները մեր առաջնահերթությունների մեջ են, և դրանք միշտ էլ մնալու են մեր առաջնահերթությունների մեջ, որովհետև մենք ելնում ենք այն համոզմունքից, և հիմա էլ ուզում եմ այդ համոզմունքը վերահաստատել, որ մենք այսօր մեր կյանքում ցանկացած խնդիր, որի հետ առնչվում ենք, ցանկացած խնդիր այս շենքի ներսում, այս շենքից դուրս, յուրաքանչյուր գյուղում,
կներեք մտնենք այգիներ, կներեք մտնենք ֆերմաներ, մտնենք փոքր եւ միջին ձեռնարկություններ, որտեղ ամենուր, ամենուր, որտեղ ինչ պրոբլեմ տեսնում ենք, բացարձակապես որտեղ, դա վերաբերվում է կրթության ոլորտին։ Ցանկացած թերություն, որ մենք այսօր տեսնում ենք, բոլոր ոլորտներում, սկսած անվտանգությունից, շարունակած դիվանագիտությամբ, պետական կառավարումից, ամենտեղ, ինչ բաց մենք տեսնում ենք, այդ բացի հետևից որ գնանք, հասնելու ենք կրթության ոլորտում կամ ասպարեզում կամ կրթության մեջ ինչ որ մի համակարգային խնդրի հետ ենք առնչվելու։ Եվ սրա համար կրթությունը մեզ համար հարցերի հարցն է։ Այսինքն կա կրթություն եւ կա մնացած բոլոր հարցերը։ Եվ մենք ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որ այս ամենին շատ կարևոր լրացում կա, որ մեր ընկալմամբ կրթությունը ցկյանս process է։ Կրթությունը ցկյանս process է, որը չի ավարտվում որևէ բուհով, որևէ դպրոցով, բայց նախնական դպրոցական կրթության եւ հարակրթության ժամանակ առաջացած բացերը հետագայում ամբողջ կյանքում կարող է այդպես էլ հնարավոր չլինի լրացնել։ Եվ մենք այսօր լրջագույն պրոբլեմ ունենք, մենք դրա մասին չենք խոսում, բայց 2019 թվականի հետազոտությունները ի վերջո ցույց են տալիս, որ անգրագիտությունը սողացող ձևով վերադառնում է մեր հանրություն։ Դուք թե նախորդ դարի առաջին կեսին մենք այդ պրոբլեմը հաղթարել ենք, բայց հիմա եկեք առերեսվենք այդ պրոբլեմի հետ։ Եվ այո, անգրագիտությունը ինքը արտահայտվում է նաև մեր կյանքի բոլոր ոլորտներում։ Եկեք սա էլ խոստովանենք ի վերջո։ Եվ մենք այստեղ բազմաշերտ խնդիրներ կան, այդ խնդիրներից առաջնայիններից մեկը մեզ համար եղել է ուսուցիչների վարձատրությունը եւ ուսուցչի աշխատանքի մրցակցային լինելը։ Որովհետեւ մենք արձանագրել ենք, օրինակ, որ մեր հանրակրթության ոլորտում այսօր կան ուսուցիչներ, իհարկե ամենատարբեր հանգամանքների բերումով, այսօր չգիտեմ, վերջին անգամ 19 թվին, 20 թվին ենք այս խնդրի հետ առնչվել, որ ստանում են ամիսը, ասենք 30,000 դրամ աշխատավարձ։ Սա լրջագույն համակարգային պրոբլեմ է, կամ էլ այս մինիմումները, բայց մաքսիմումներն էլ ստանում են, ասենք, ենթադրենք 150,000-160,000 դրամ աշխատավարձ։ Եվ աշխատավարձի բարձրացումը մեզ համար մշտապես ուսուցիչների եղել է մեր օրակարգում։ 2019 թվականին մենք աշխատավարձի բարձրացում իրականացրինք, ընդ որում շատ երկար տատանվում էինք այդ որոշումը կայացնենք, թե այդ որոշումը չկայացնենք, որովհետև մենք ի սկզբանե գիտեինք, որ այո, հսկայական միջոցներ ենք ծախսելու, ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու ենք 10%-ով, այդ 10%-ը ոչ մի էֆեկտ չի ունենալու, ընդհակառակը մենք էլ ենք իմանալու, որ ուղղակի քաղաքական կամք ենք ցուցաբերում ոլորտի առաջնահերթություն ընդգծելու համար, բայց մենք էլ գիտենք, որ դրա էֆեկտը չի լինելու այնպիսի, որովհետև նաև այդ արձագանքներն ենք ստանում ուսուցիչներից, որ ասում են, որ համատարած բոլորի աշխատավարձը 10%-ով բարձրացրել եք, առանց նկատի ունենալու ուսուցչի որակական հատկանիշները եւ այլը, նրա ի վերջո ցույց տված արդյունքը, որովհետև ուսուցչի աշխատանքի արդյունքը իր աշակերտն է։ Եվ մենք մտածում էինք, ինչ անենք, որպեսզի ոչ թե մենք որոշենք ինչքան է ուսուցչի աշխատավարձը, այլ ուսուցիչը ինքը որոշի ինչքան է իր աշխատավարձը։ Եվ ի վերջո պլանավորեցինք եւ 2021 թվականի գարնանից սկսեցինք այս սկզբունքային նշանակության բարեփոխումը, որը այսօրվա որոշումը մենք շարունակում ենք։ 21 թվականին մենք 7 առարկաներ դասավանդող 7-ից 12 դասարաններում հայոց լեզու, հայոց պատմություն, կենսաբանություն, աշխարհագրություն, ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա ուսուցիչներին հնարավորություն տվեցինք, որպեսզի նրանք կամավոր կարգով ատեստավորվեն, այսինքն վերահաստատեն իրենց մասնագիտական կարողությունը, եւ արդեն կախված նրանց հավաքած միավորներից նրանց աշխատավարձերը արդեն նոյեմբերից 30-ից 50%-ով
բարձացան։ Այդ ատեստավորման արդյունքում 478 ուսուցիչ արդեն ստանում է նոյեմբերից այդ աշխատավարձը, բայց մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ ենթադրենք 125,000 դրամ աշխատավարձը, դրույքի դառնում է 185,000 դրամ աշխատավարձ ենթադրենք, դա մեր խնդիրը չի լուծում։ Բայց էլի մենք մտածում էինք, որ միայն մեխանիկական գործողությունների չպետք է գնանք, եւ ահա այսօր կայացնում ենք երկրորդ որոշումը, ինչ ենք մենք ասում։ Մենք ասում ենք սկսած նախորդ տարվա ատեստավորում անցած ուսուցիչներից, սրանից հետո կամավոր ատեստավորում անցած բոլոր ուսուցիչների դրույքի չափը 108,000 դրամի փոխարեն, 108-ից 125,000 դրամի փոխարեն կլինի 200,000 դրամ։ Այսինքն, արդեն նախորդ տարի նոյեմբերի նախորդ տարի ատեստավորում անցած ուսուցիչների աշխատավարձը այս տարվա մայիսի 1-ից, այսինքն մի քանի օրից, կհաշվարկվի հետևյալ կերպ. նրանք ենթադրենք իրենց 50% հավելավճարը կհաշվարկվի ոչ թե նախկին դրույքից, այլ կավելանա 200,000 դրամ, ենթադրենք 50% է կամավոր ատեստավորման արդյունքում հավելավճար ստանում ուսուցիչը, կդառնա 200,000 դրամ, գումարած 200,000-ի 50%-ը 300,000 դրամ։ Սրան գումարած նաև արդեն համապատասխան ընթացակարգերով նախարարնշեց, ավելանում է նաև տարակարգերով գումարվող գումարը, սա նշանակում է, որ ատեստավորում անցած ուսուցիչները, որոնք նաև տարակարգ ունեն համապատասխան, մայիսի 1-ից կարող են ստանալ արդեն 400,000 դրամ աշխատավարձ։ Եվ հիշում եք, որ մենք խոստացել էինք, որ այն պրոցեսը, որ սկսում ենք, դա մեկ անգամյա գործողություն չի, մենք ոչ միայն աշխատավարձերի բարձացման քաղաքականություն ենք վարելու, այլև էլի ասում եմ, դա թողնելու ենք որոշումները ուսուցիչների որոշման տիրույթում, իրենք պիտի խթաններ ունենան իրենց մասնագիտական որակավորումը ա հաստատելու, երկրորդը բարձրացնելու, եւ ըստ այդմ արդեն իրենց աշխատավարձերը կորոշեն։ Սա որոշման առաջին հատվածն է, բայց հիմա մենք այս տարվանից, նախորդ տարի սկսած կամավոր ատեստավորման պրոցես շարունակում ենք, եւ արդեն 5-ից 12-րդ դասարանում բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչների համար կսկսվի առաջիկայում գրանցումը, արդեն հետո բուն ատեստավորման պրոցեսը, եւ արդեն նոյեմբերից ատեստավորումը կավարտվի եւ աշխատավարձերը կմտնեն ուժի մեջ հաջորդ փուլերով արդեն այն մյուս ուսուցիչների, այսինքն ամբողջ բոլոր ուսուցիչների, բոլոր առարկաների համար այս ճանապարհը կբացվի։ Սա նշանակում է ներողություն, որ Հայաստանի Հանրապետության առանց բացառության բոլոր ուսուցիչները հնարավորություն կունենան օգտվել ահա այս համակարգից։ Բայց ուզում եմ ընդգծել նաև հետևյալ կարևոր առանձնահատկությունը. ատեստավորմանը մասնակցած նույն ուսուցիչները իրենք նույնպես կարող են նորից մասնակցել ատեստավորմանը, ինչ նկատառում է։ Ենթադրենք մայիսին կամավոր ատեստավորմանը մասնակցել է եւ ստացել է միավոր, ասենք 70 միավոր, եւ նրա աշխատավարձը բարձրացել է 30%-ով։ Այս տարի նա կարող է նորից հայտ ներկայացնել եւ ատեստավորմանը մասնակցել, եւ այդ ավելի բարձր միավոր ստանալու դեպքում նրա աշխատավարձը արդեն համապատասխանաբար բարձր կլինի 40%-ով կամ 50%-ով։ Մյուս խնդիրը, մենք բոլոր ուսուցիչներին մի քանի անգամ այս հնարավորությունը տալու ենք մի քանի տարիների ընթացքում, բայց X պահին ատեստավորում չանցած ուսուցիչը դպրոցում ուղղակի չի աշխատելու, եւ սա ուզում եմ այս ուղերձը շատ հստակ բոլորը արձանագրեն վարչական ընդ որում էլի ուզում եմ մենք ֆիքսենք, որ կառավարությունը կամ նախարարությունը չի որոշելու տվյալ ուսուցիչը աշխատում է դպրոցում թե չի աշխատում, տվյալ ուսուցիչը ինքն է որոշելու, ինքը աշխատում է դպրոցում, թե չի աշխատում դպրոցում, որտեղ եթե ինքը համապատասխանում է
չափորոշիչներին մասնագիտական, ինքը աշխատելու է դպրոցում։ Եթե չի համապատասխանելու, ուրեմն չի աշխատելու։ Բայց ես էլի ուզում եմ այս գործընթացի շղթայի մասին խոսել, 2 օր առաջ մենք խորհրդակցություն ունեցանք կապված մեր կրթության ռազմավարությունն էին քննարկում, բայց անդրադարձ ունեցանք նաև 500 դպրոց, 500 մանկապարտեզ, 300 դպրոց մեր ծրագրին և կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը զեկուցեց, որ կրթական ենթակառուցվածքի նոր համակարգի հայեցակարգը Սյունիքի մարզի համար ամբողջությամբ պատրաստ է, և ես տվել եմ հանձնարարական արդեն սկսել նախագծման աշխատանքները, շինարարության և ծրագրի իրականացման աշխատանքները։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ խոսքը ոչ միայն դպրոցի կամ մանկապարտեզի կառուցման մասին է, մենք տրանսպորտային ենթակառուցված պետք է ստեղծենք, որի մեջ մտնում են նաև ավտոճանապարհները։ Մեր երեխաները դարուփոս ճանապարհներով դպրոց պետք է չգնան, մեր երեխաները պետք է գնան բարեկարգված ճանապարհով, իհարկե պարզ է, որ այդ աշխատանքը ժամանակ է տևելու, պատշաճ ժամանակացույցով այս աշխատանքը պետք է իրականացնենք։ Եվ հետևաբար ուզում եմ արձանագրել, որ սա մեր ամենակարևոր բարեփոխումներից մեկն է, և ես ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտել այն առիթով, որ մենք շարունակաբար այս ճանապարհով գնում ենք առաջ։ Առաջիկայում մենք շատ բարդ քննարկումներ ենք ունենալու, բայց կարևոր նաև բարձրագույն կրթության և գիտության օրենքի վերաբերյալ, մենք բարձրագույն կրթության ոլորտում ըստ էության էլի մասշտաբային բարեփոխումներ իրականացնելու քաղաքական որոշումը վաղուց են կայացրել, դրա իրականացման լոգիստիկայի հարցը պետք է որոշենք և գնանք առաջ։ Գիտության ոլորտում ըստ էության արդեն համակարգը գործարկվել է, որը մինչև 2026 թվականի մեր պլանը հստակ հայտնի է, թե ինչ է տեղի ունենալու, և սա կարևոր բաղադրիչ է մեր պետության հետագա զարգացման առումով, մեր հետագա զարգացման անկյունաքարային գործընթաց է, որը մենք պետք է կազմակերպված և բարեհաջող և բարձր որակով իրականացնենք։ Խնդրեմ, պան Դումանյան։ Շնորհակալություն, պան վարչապետ, քանի որ մանրամասն ներկայացեցիք, ես ուզում եմ մեկ հանգամանքի վրա մեր ուշադրությունը հրավիրել, որ ատեստավորման գործընթացը, դիմումների ներկայացումը կսկսվի մայիս ամսին, բուն ատեստավորման գործընթացը նախատեսում ենք անցկացնել սեպտեմբերին, այս մոտակա, և հոկտեմբերից արդեն հայտնի կլինեն ատեստավորման արդյունքները, բայց ամենակարևորը մենք այսօր ընդունում ենք դրույքաչափի փոփոխություն, ասելով, որ դրույքաչափը ատեստավորում անցած ուսուցիչները դառնում է 200,000 դրամ, բայց իրականում ատեստավորում անցած ուսուցիչը ստանալու է առնվազն 260,000 դրամ, որովհետև 200-ը դա դրույքաչափն է, իսկ եթե ատեստավորում անցել է նվազագույնը 30% գումարվելու է, և նվազագույն աշխատավարձը ատեստավորում անցած ուսուցչի կլինի 260,000, և իհարկե մաքսիմալը մինչև 400,000։ Պարոն Դումանյան, մենք նվազագույնով չենք գնում, մենք առավելագույնով ենք գնում, որովհետև հույս ունենք, որ մեր են ուսուցիչները, ովքեր ատեստավորման արդյունքում ստացել են 30%-ի հավելավճար, հիմա իրանք կշարունակեն իրենց նախաձեռնությունը, և այս տարվա ատեստավորման արդյունքում արդեն կստանան 50%-ի հավելավճար, և մենք ուղղակի ցույց ենք տալիս, էլի իսկապես այդպես է, սա հայտարարություն չէ, ուսուցիչը, որը դուք նշեցիք, որ արդեն տեղի ունեցած ատեստավորման արդյունքում նվազագույն 260,000 դրամ է ստանալու, ինքը արդեն պետք է որոշում կայացնի, ինքը ուզում է այդ աշխատավարձը, թե այնուամենայնիվ ինքը ուզում է ստանալ 400,000 դրամ աշխատավարձ։ Եթե ուզում է ստանալ 400,000 դրամ աշխատավարձ, դրա համար մենք բոլոր մեխանիզմները ստեղծել ենք, և թափանցիկ այդ մեխանիզմը գործարկվում է, և կարևոր է, դուք գտրեցիք, չզեկուցվողների մեջ մենք արդեն ակամավոր ատեստավորման այդ կանոնակարգերը ավելի հղկել ենք, նախկին նախորդի թերությունները, քննադատությունները հաշվի առնելով, և սա ինստիտուցիոնալ
կայացման շատ կարևոր հանգամանք է, որը պետք է ընդգծել եւ պետք է ընդգծել։ Եվ մարդիկ շատ կարևոր է, որ բոլոր ուսուցիչները, բոլոր դպրոցներում, կարգերին, այս ասելիքին հաղորդակից լինեն, որպեսզի նրանք տեղեկանան այդ հնարավորությունների մասին, եւ իհարկե կարծում եմ այդ պրոցեսը բնական կգնա, որովհետեւ արդեն աշակերտներն էլ կհետևեն, տեսնեն իրենց ուսուցիչներից ով է շտապում ատեստավորման եւ ով այդքան էլ չի շտապում։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք բանկեր։ Ուղղակի հետաքրքրում է, պարոն Դումանյան, արդյոք կան ուսուցիչներ, որոնք մայիսի 1-ից կստանան հենց 400 000 դրամ, եւ արդյոք կան այդպիսի ուսուցիչներ Երևանից դուրս գտնվող դպրոցներում, ունեք այդպիսի տեղեկություններ։ Պարոն Քերոբյան, չեն կարող այս պահին լինել, քանի որ նոր ենք որոշումը կայացնում, իսկ կարծում եմ, որ որոշումը կայացնենք մոտակա ատեստավորումից և տարակարգերի կարգում էլ մենք ենտեղ էլ պրոցեսի մեջ ենք, փոփոխությունները համապատասխանանենք, վստահ եմ, որ կլինեն։ Այս պահին տեսականորեն չեն կարող լինել։ Չէ, խոսքը ուրիշ բանի մասին է, պարոն Քերոբյանը հետաքրքրվում է, թե մենք տեսեք 478 ուսուցիչ ատեստավորումը անցել է կամավոր, 478, դուք կառավարության նիստերից մեկում հրապարակեցիք, ով ինչքան միավոր է հավաքել, եւ այո, կային ուսուցիչներ, որոնք 50% հավելավճար են ստացել, եւ առնվազն 50% հավելավճար ստացած ուսուցիչները կստանան արդեն մայիսի 1-ից 300 000 դրամ աշխատավարձ։ Բայց արդեն մյուս հարցը, տարակարգը այդ պիտի ստուգվի, կա ուսուցիչ, որը համ մաքսիմալ ստացել է ատկամավոր ատեստավորումից եւ տարակարգից ունի մաքսիմալ, բայց որ որոշում ուժի մեջ է մտնում մայիսի 1-ից, բայց արդեն առաջին աշխատավարձը կստանան հունիսին, սա փաստ է։ Եթե թույլ տաք, պարոն Քերոբյանը ասեց կան, այսինքն այս պահին ես այդ ձևով, այս պահին չկան, բայց կլինեն վստահաբար, երբ որ արդեն մենք հաշվարկենք նոր դրույքաչափով։ Կարող ենք ասել, այս պահին հավաստի չենք կարող ասել, բայց հավանականությունը, որ կլինեն, շատ մեծ է, բայց եթե հանկարծ հենց առաջին փուլով չլինեն, պարզա որ ժամանակի ընթացքում արդեն իրենք կորոշեն, թե ինչպես շարունակել առաջ գնալ։ Շատ լավ, համեցեք։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, քանի որ մեզ լսում է մեր հանրությունը, ես ավելի այսպես բացված ասեմ, պարոն Քերոբյան, ուրեմն այն ուսուցիչները, մենք ունենք ուսուցիչներ, որոնք ստանում են 50% հավելավճար, բայց դրույքաչափը մաքսիմալ, եթե այսօր 125,000 է, 50% որ գումարենք, ինչպես նշվեց, կլինի 185,000։ Այդ ուսուցիչները հենց մայիսի 1-ից, 2 օրից, այդ 185,000-ը իրենց մոտ կդառնա 300,000։ Ну, это էլ ասենք, որ կախված է ինքը ինչ դրույքաչափով աշխատում։ Մեկ դրույք, հա, ասին։ Հա, նկատի ունեմ, այդտեղ մի քանի հանգամանքներ կան, որ պետք է համընկնեն։ Էլ չեմ ասում, որ կարող է ուսուցիչ լինել, որ 1.5 դրույքով աշխատում, այդ դեպքում արդեն այս գլխից արդեն համապատասխան իր աշխատավարձը 1.5 անգամ կլինի, այս բոլոր հաշվարկները կլինեն պլյուս 1.5։ Կարող են ուսուցիչներ լինել, որ կես դրույքով են աշխատում, այս դեպքում այս ամբողջ հաշվարկը կիսով չափ կկրճատվի, նկատի ունեմ, դա բացարձակ չի այնուամենայնիվ, բայց հնարավորությունը կա։ Ուղղակի ինձ թվում է շատ լավ կլիներ, որպեսզի մենք հանրությանը ցույց տանք կոնկրետ այն մարդկանց, այն ուսուցիչներին, որոնք արդեն ստանում են բարձր աշխատավարձեր, որպեսզի դա լինի վարակիչ նաև այլ ուսուցիչների համար, որովհետև տեսական խոստակություններից, եթե անցնենք գործնական այն մարդկանց, ովքեր ստանում են այդ աշխատավարձերը, և ցույց տալ այդ մարդկանց, ինձ թվում է հենց դա կլինի լավ էֆեկտ, վարակիչ էֆեկտ, որպեսզի մյուս ուսուցիչները ևս ատեստավորում անցնեն։ Կարծում եմ ճիշտ գաղափար է, հատկապես հետևյալ տրամաբանությամբ։ Մենք այսօր պետք է մտածենք ոչ միայն այսօր աշխատող ուսուցիչների տրամաբանությամբ, այլև այն շրջանավարտների տրամաբանությամբ, ովքեր պետք է մասնագիտություն ընտրեն և ովքեր այսօր բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորում են։ Մեր նպատակը կամ մեր
Potențial șaharul, meg naiv nerant se testează, meg gorcoguțiuneri, ambochi masta naiv neranume, vor meg cu zmen cu suci, așhatanchi, grafciuțiune, barțați neng. În vorum, esela în depcherit, e for, bâna canabar, meg bolorez, bazmice, voci mecancam, hotâncais, hmeleng meru suci, neri chenață. Eșat care vor, bați, ira ca un țam meci, merde prosneri musuci, neri tiv pa casela. Ուսուց չի մասնագիտությամբ հետաքրքրվողների թիվը պակասել է, և այսպես շարունակ։ Նույնը ինչ-որի միջայլոց տեղի ունեցել զինված ուժերում, բանակում, հետաքրքիր է, մենք որտեղ ոտի վրա կենաց խմում ենք, ոնց որ թե իրականության մեջ հակառակ պրոցեսն է տեղի ունենում։ Հիմա մենք առաջարկում ենք այս պրոցեսը տրանսֆորմացնել, և առաջիկայում մենք այդ ոլորտում էլ շատ լուրջ բարեփոխումներ ենք նախատեսում, ես նկատի ունեմ զինվորական կրթության ոլորտում շատ լուրջ բարեփոխումներ ենք նախատեսում, հույս ունեմ առաջիկայում, ոչ թե հույս ունեմ, վստահ եմ կառավարության առաջիկա նիստերից մեկում, մենք այս մասշտաբի խոսակցություն կունենանք նաև այդ թեմայով։ Համեցեք, պանդումայ։ Շնորհակալություն, ես ուզում եմ ասել, որ առաջին անգամ, երբ որ արվեց կամավոր ատեստավորումը, մենք զեկուցել ենք տվյալները, նույնիսկ ըստ մարզերի, ըստ առարկաների, և շատ հետաքրքիր պատկեր էր, ես հիշում եմ այստեղ մենք կառավարության նիստում էլ քննարկեցինք, ըստ մարզերի, օրինակ Սյունիքի մարզում շատ լավ ցուցանիշ էր գրանցվել որոշ առարկաների գծով, Շիրակի մարզում ունենք շատ լավ ցուցանիշ, իհարկե կային նաև մտահոգիչ տվյալներ, այնպես որ դա հրապարակել ենք և կշարունակենք իհարկե իրազեկել, որ այդ առողջ մրցակցությունը ի վերջո գնա։ Այդտեղ ամենալավատեսական տվյալները, եթե հիշում եք, հարգելի գործընկերներ, վերաբերվում են, որ մենք արձանագրեցինք, որ STEM առարկաների գծով շատ բարձր մակարդակի ուսուցիչներ ունենք, ինչը մեզ շատ ոգևորում է և թև է տալիս մանավանդ կառավարության ռազմավարական զարգացման ուղղությունների համատեքստում։ Խնդրեմ, պարոն Հարությունյան, բաննեք, չէ՞։ Շատ լավ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։